Ձիբելցվոյի ծայրամասում 77-ամյա ուկրաինացի թոշակառու Լիդիա Ստիպանովնան դեռ չի կարողանում հավատալ կատարվածին։ Նա բնակվում է այստեղ արդեն 16 տարի։ Ռուսամետ և ուկրաինական ուժերի բախումների թիրախ դարձած այս քաղաքի խաղաղ կյանքը ընդհատվեց մեկ ակնթարթում։ Լիդիա Ստիպանովնայի տան հարևանությամբ գտնվող շենքը փլուզվեց ռմբակոծության արդյունքում։ Как начала бомбёжка, сыночек. Գիշերը, երբ սկսվեցին ռմբակոծությունները, ես սարսափից պատս պարվել էի մի անկյունում։ Աղոթում էի Աստծուն, որպեսզի այս մղձավանջը ավարտվի։ Պատերազմը ամենամեծ վնասը հասցրել է տեղի տարեց բնակչությանը։ Նրանք ստիպված են գոյատևել առանց ջերուցման, ջրի և էլեկտրականության։ ՄԱԿ-ի տվյալների համաձայն Ձիբելցվոյից տեղահանվածների շուրջ 60% մեծահասակներ են։ Մենք ապրում ենք խուճապի և վախի պայմաններում, նշում է Լիդիա Ստիպանովնան։ Ռուսամետ ապստամբների վերահսկողության տակ գտնվող տարածքներում մեծահասակները ամիսներ շարունակ չեն ստացել թոշակ։ Միայն վերջերս նրանց հատկացվել է օգնություն և $40 գոյատևելու համար։ Լիդիա Ստիպանովնայի խոհանոցի պատին փակցված է առողջ նախաճաշի նկար, սակայն նա սնվում է չորացած հացով և իր բակում աճեցրած խնձորներով։ Լիդիայի հարևանուհի 80-ամյա Լյուդան ռմբակոծությունների ժամանակ մեկ ամիս բնակվել է Լիդիայի նկուղում։ Նա նշում է, որ իր տան պատուհանները ռմբակոծության արդյունքում կոտրվել են, իսկ տանիքը քանդվել։ Այս պատերազմը, սակայն, Լիդիայի և Լյուդայի տեսած առաջին պատերազմը չէ։ Նրանք մանուկ են եղել համաշխարհային երկրորդ պատերազմի ժամանակ։ Նրանց համար սարսափելին, սակայն, այն է, որ այժմ իրար դեմ պայքարում են եղբայր ժողովուրդներ։ Լիդիայի որդին պայքարում է ապստամբների շարքերում, սակայն ինքը միայն երազում է խաղաղության մասին։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։